Եթե GTA խաղացել եք, հաստատ կհիշեք այս սարերը։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարգում Էդին եւ ուրեմն ուղիղ 1 ամիս դադարից հետո ես կրկին վերադառնում եմ YouTube։ Այսօր որոշել ենք առավոտ շուտ բարձրանալ Burbank-ի սարը, մեր քաղաքի սարը։ Ուրեմն մի տարուց ավել է ես ապրում եմ այս քաղաքում, բայց դեռևս չէի բարձրացել ու չգիտեմ ինչի հավեսս տվեց, որ հենց այսօր բարձրանամ։ Ուրեմն պայմանավորվել ենք, որ դեռ լույսը չբացված էինք դուրս գալու ժամը 5-ի կողմերը, բայց սիրելի ընկերը քնած էր մնացել, արգելիներս, ու դրա համար մենք մի քիչ ուշ դուրս եկանք տնից, ժամը 7:30 դուրս եկանք ու հիմա արդեն քիչ-քիչ բարձրանում ենք սարը։ Ասեմ ձեզ, որ այստեղ շատ վայրի բնություն է ու ինչ տիպի կենդանի ասես կտենաս։ Ու այսօր ինձ համար sense յուրահատուկ օր է, քանի որ առաջին անգամ Ամերիկայում բարձրանալու եմ սար։ Հա ու ինչ է ասում, այստեղ վայրի է բնությունը շատ, ասեն կարող է քայլես դիմացդ գայլեր դուրս գան կամ լեռնային առյուծ, այստեղ կան առյուծներ, այստեղ բնությունը շատ վայրի է։ Հələ մի հատ խնդրում եմ, էլի դու պատմի քո հետ ինչեր ա եղել սար բարձրանալուց, ինչ կենդանիներ ես տեսել։ Օրինակ մեկ անգամ գիշերվա ժամը 10-ին սարից իջնելուց 10-ին այո հետո իջնելուց լուսանի ենք հանդիպել։ Լուսան, պատկերացնում եք սարից իջնելուց դեմդ լուսան հելնի, հա ինչ կլնես։ Հələ ինչ գեղեցիկ տեսարան աստեից բացվում։ Այս մի ամիսա դե վիդեո չէի գցում, բոլորդ գիտեք պատճառը ինչն էր, պատճառը պատերազմներ։ Ճիշտ է, պատերազմը ավարտվեց, բոլորս շատ հույս ունենք, որ ամեն ինչ շատ ուրիշ ձև էր ավարտվելու, բայց դեռևս ինձ թվում է բան չեն կարող մենք մեր ուժերով փոխենք։ Ամերիկայում հայությունը շատ հիասթափված է, շատ տխուր է այս օրերին, բայց դե արդեն քիչ-քիչ պետքա սկսենք մեր աշխատանքով զբաղվել, վիդեոներ նկարել։ Մի քանի բան եմ ուզում ձեզ պատմել, թե ինչ էր կատարվել այս մի ամսվա ընթացքում ինձ հետ, ինչ փոփոխություններ ա եղել եւ ինչ էր ձեզ սպասվում։ Ուրեմն ուզում եմ ասել, որ շատ շուտով ձեզ սպասում է նոր երկիր տեսավորովակով, երգը նվիրված է լինելու զինվորներին, հատուկ են զինվորների համար է գրված։ Երաժշտության հեղինակն է իմ հայրը, իսկ բառերի հեղինակն է Ավետ Բարսեղյանը։ Ժողովուրդ անպայման բաժանորդագրվեք ալիքին սեղմելով կարմիր նշանի վրա, նաև սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք այդ երգը, քանի որ վստահեցնում եմ, որ շատ լավն է ստացվել եւ ամենակարևորը, որ ի սրտե եմ երգել ու այդ երգը սիրով ցանկանում նվիրել մեր բոլոր հերոս զինվորներին, բոլոր այն մարդկանց, ովքեր դեռ շարունակում են պահել սահմանը, բոլոր այն մարդկանց, ովքեր որ իրենց կյանքն են տվել հանուն հայրենիքի։ Մի խոսքով շատ շուտով կարող եք սպասել նոր երգ իմ կողմից նվիրված զինվորներին։ Եվ ուրեմն այս պահին մենք արդեն այսքան բարձրացել ենք, դեռ 6 րոպե է ինչ բարձրանում ենք, բայց արդեն ահագին բարձրացել ենք վերև։ Հուսով եմ, որ անփորձանք կբարձրանանք վերև։ Օրինակ, որ իմ դիմաց ինչ որ տենց վայրի կենդանին դուրս գա, հոգուս խորքում կուրախանամ, որ վիդեոյի մեջ տենց տեսարան կարողացա նկարել, բայց իհարկե կվախենամ, քանի որ իսկապես շատ վտանգավոր կենդանիներ կան այստեղ։ Արդեն մոտավորապես մի 15 րոպե է բարձրանում ենք, ոտքերս ահավոր հոգնել, քանի որ ես չեմ զբաղվում հայքինգով։ Հեսա քիչ հետո ցույց կտամ, թե ինչ եմ վերցրել ինձ հետ այս պայուսակի մեջ։ Ինձ թվում է ձեզ կզարմացնի, թե ինչ էր ամեջը գտնվում, ու այդքան չի զարմացնի, բայց ես եմ հիմա վրես զարմանում, թե խի եմ այդքան անիմաստ բան վերցրել։ Մոտավորապես 20 րոպե է բարձրանում ենք, այսինքն գեղեցիկ տեսարան աստեղից բացվում։ Լստեղ նայեք, որտեղ եմ հիմա ես կանգնած, ինչ գեղեցիկ է այս հատվածը։ Անկեղծին շատ է հիշացնում Հայաստանի լեռները, ժողովուրդ։ Իսկապես Ամերիկայի լեռները շատ եմ նմանացնում Հայաստանի լեռներին։ Ուրեմն առավոտ շուտ որ արթնացել էի, իրականում ահավոր ցուրտ էր, որ սարսափելի ցուրտ էր, ու հիմա զունկիս մեջ տերմոսով չայ է դրած ժողովուրդ։ Ու ասեմ ձեզ հիմա անտալելի շոկ է, քիչ մնում հանեմ այդ թեյը, ձորից շպրտեմ ներքև, այդտենց ներվերից ազդում է ծանրությունը վրես։ Օրոյս ոնց ենք ելնելու։ Ոյ քու։ Հələ ստեղ նայեք, այսպես դիքա վերև։ Էսի դժվար է ալնելու։ Կարան կամ սնցել են կամ կողքով գնալ։ Կողքով հեշտ է։ Դժվար ճամփով չէ, հա։ Հենց մի քիչ սիրուն տեղ կա էլի։ Գիտես ոնց, ասես տեղա պիտի հելնես, բայց ծառի արմատներին բռնվելով։ Հասկացա։ Դե ուրեմն մենք նախընտրում ենք սիրուն ճանապարհը։ Դժվար ճանապարհը կթողենք երկրորդ անգամ։ Մենք գնում ենք սիրուն ճանապարհը։
Որ հիմա գիտես ինչ կուզեմ ելնի, գայլ դուս գա դեմներս։ Ուրեմն հետս նավսեկի երկու հատ դանակ էի վերցրել, որ անկարդ ինչ-որ տես դեպք կլինի, զինված լինենք, բայց ոնց հասկանում եմ, այսօր շատ խախանդ օր է։ Չնայած եթե շատ շուտ դուրս գայինք, ինձ թվում է ոնց է չլինի, կտենայինք մի հատ գայլ գոնե։ Ժողովուրդ գայլերը ստեղից իջնում են փողոցները։ Իմ մեջ շատ դեպքեր ա եղել, որ դասի գնալուց դեմս 2-3 հատ գայլ ա դուրս եկել։ Տենց ժամանակները պետքա ընդհանրապես վաղ ցույց չտաս, քո համար հանգիստ անցնես։ Մեկ անգամ էլ եմ ուզում իշացնեմ, շատ շուտով դուրս է գալու իմ նոր երգը նվիրված զինվորներին, հենց որ բոլորը սեղմում են կարմիր նշանի վրա եւ սեղմում են զանգակի վրա, որպեսզի ոչ մի դեպքում բաց չթողնենք։ Ուրեմն հարգելի բաժանորդներ, հասանք մի վայր, որտեղ որ մի փոքր դժվար է բարձրանալը, բայց իսկապես շատ սիրուն է, հենց ծառի արմատներին բռնվելով պետքա բարձրանամ։ Եկեք։ Իսկապես շատ գեղեցիկ ու զարմանալի բնություն է այստեղ։ Որ աստիճաններ են։ Օրա մեջքի վրա գնալու է։ Դավայ, հելար։ Դուրս չգնես սոտա տալու։ Արա ստեյց իշնես։ Ստեյց իշնեմ, հախի չէ։ Չէ, իշնեմ, պրոբլեմ չկա։ Իշնելը շատ դժվար է լինելու։ Մանավանդ իմ կոշիկներն էլ հենց հայկինգի համար չի նախատեսված, ահա որ ձևի սոտա տալիս։ Այքու։ Այստեղ մի փոքր կհանգստանանք, նոր կշարունակենք բարձրանալ դեպի Գագաթ։ Ուրեմն այստեղ հանգստանալու տեղ կայք նստենք։ Համեծ ցույց կտամ թե ինչ եմ դրել պայուսակիս մեջ։ Սա այսքան բարձրացանք մի հատ սիրուն նստան այստեղ դրած։ Քանի նստել ենք ցույց տամ թե ինչեր եմ դրել պայուսակիս մեջ։ Ուրեմն գիշերը մաման ասի մամջան առավոտ դուս եմ գալու սարը բարձրանամ։ Ժամը 5-ին արթնացել է, ուտելիքներ ա դրել այստեղ։ Ես ինչ աստեղ։ Թեյ Էսի գիտեք ինչ է, ուրեմն շաուրմայի պես բան է սարքել 3 հատ, սա հետո կուտենք, վստահ եմ, որ շատ համով է լինելու։ Թեյի համար դրել է բաժակներ, դեռևս այսքանն է, ինձ թվում է սար բարձրանալու համար ուղղակի հրաշալի է։ Նենց տպավորությամբ ոնց որ ոչ թե եկել ենք սար բարձրանալու, այլ պիկնիկ անելու, դանակ եմ վերցրել, այդպես 2 հատ։ Ուրեմն ինչպես հիշում եք իմ վիդեոներից այս դանակները, եկես եմ վերցրել, մյուսն էլ սա։ Սրանք դենավսյակի եմ վերցրել, մարդեր չես կարա ասես ինչ կարա լինի, բայց ինձ թվում է շատ հավես կլիներ, որ գիշերով սկսենք բարձրանալը, այդա իսկապես շատ էքստրեմալ կլիներ, չէ՞։ Դա մյուս անգամ։ Դա մյուս անգամ կանենք։ Առաջի անգամը գիշերով որ հելներ մի հատ եկել, այդ այն մարդ։ Պատկերացնես գիշերով դիմասս կենթանի հելներ։ Չայը կտայր կփախներ։ Երման չայ կլսնեի գայլի գլխին։ That's a great idea. Դեղ էլ ինչ եմ բերել։ Մի հատ sense ծամոն ունեմ մոտս, տան բանալիներն է Հայաստանի դրոշով։ Ես ահագին հանգստացա, արդեն ինձ թվում է կարանք շարունակենք բարձրանալ։ Ինչքան է մեզ մնացել, շատ ունենք։ 40 րոպե։ 40 րոպե։ Այսինքն ինչքան հելել ենք, մոտավոր այդքան պետք է հելնենք։ Դելային ամենավերջն է, հենց սպիտակ մասը տենում ես։ Հա։ Այդի սրանից մի քիչ ավելի բարդ է։ Այսինքն պետք է բարձրանանք այնտեղ։ Շատ չենք մնում այստեղ, շարունակում ենք բարձրանալ, գնացինք։ Եղնիկներ կան այստեղ ու գրածա որ առավոտ շուտ եւ երեկոյան լավագույն ժամանակներն է, որպեսզի տեսնեք եղնիկները։ Սառնա, լավ։ Աչելի եմ ուզում։ Հաստա։ Հա, դզեց։ Օրես շկիղտ ուտա։ Ցապեմ։ Ստեյցա։ Արա մեջը փոշի է։ Տենամ։ Փոշի է մեջը։ Էսի կխմեր դու։ Խմի։ Ասել ես։ Նորն ասում ես տեղեն վաղտ կանաչ էր, բայց դե հերդե շատ ա եղել էս ամառ։ Նույնիսկ մի 3 օր իրար հետևից որ դուրս էր գալիս բակ, նայում էր երկինք, սենց ամբողջովին դեղին էր երկինքը։ Պաճառը հերդեհներ։ Հարգելի բաժանորդներ, ինչպես հիշում եք, մի քանի ամիս առաջ ես նկարել էի վիդեո, որտեղ որ իմ օպերատորը ինձ տալիս էր քարտեզ եւ այդ քարտեզով պետք է գտնեի, թե ինչ են ապահել վերջնակետում։ Եթե ցանկանում եք, որ նկարեմ այդ վիդեոյի 3-րդ մասը, ապա մեկնաբանությունների բաժնում դնում ենք բոլորս պլյուս, որպեսզի հասկանամ հետաքրքրված եք այդ վիդեոյով թե ոչ։ Ինձ թվում է սարի վրա դա նկարելը ահա որ հետաքրքիր կլինի ու շատ էքստրեմալ։ Որոստե դժվար լինելու բարձրանալը, բայց ինձ թվում է մենք կարանք անենք դա։ Մոտավորապես մի ժամ կամ մի փոքր ավել է արդեն բարձրանում ենք, ուրեմն մի հատ սենց տեղ ենք հասել, այստեղ ահագին դժվար լինելու բարձրանալը, բայց համարյա բան չմնաց որ հասնենք Գագաթին, մի 70%-ը արդեն բարձրացել ենք։ Ես արդեն պատկերացնում թե ինչ տեսարան է բացվելու այնտեղից։
Ժողովուրդ Էսպանիան ահավոր բարդ է բարձրանալը, մանավանդ կոշիկներս ահավոր է սղում։ Ու լուրջ եմ ասում, դիմացովս մի 70 տարեկան պապի անցավ, այն որ շոկի մեջ եմ մնացել, որ մարդիկ այդ տարիքում զբաղվում են հայքինգով։ Ես ես իմ տարիքով արդեն մի կերպ եմ հելնում, իսկապես ահավոր զարմանալի էր, որ տեսա այդ պապիկին։ Հնկարում ես։ Օր, սղալու է։ Այս մասը ավազոտ է, անսամթ ես դնում ոտդ, անկախ քեզնից սղում ես։ Ես զարմացած եմ ինչև մա ոնց այդ պապին հելավ։ Գիտեք ահավոր դժվար է, որ բարձրանալու հետ մեկտեղ նկարում եմ։ Եթե այս վիդեոյի տակ հավաքեք 30,000 լայք, խոստանում եմ, որ կբարձրանամ Ամերիկայի ամենաբարձր սարը, որը իմ տանից գտնվում է մոտավորապես 5 ժամ հեռավորության վրա, բայց այդ սարը արդեն պետքա շատ պատրաստված բարձրանալ, հատուկ կոշիկներով, հատուկ վրաններով։ Այդտեղ օրինակ շատ կուզեմ բարձրանալ, պատկերացնում եմ գեղեցիկ տեսարան կլինի։ Ուրեմն հասանք մի հատ sense հարթ տարածություն, այսպես տեսարան աստեղից բացվում, նույնիսկ հեծայինով հելնողները կան։ Շարունակենք։ Բան չմնաց ժողովուրդ։ Ուրեմն այստեղ մի հատ տեղ կա, որը շատ քչերը գիտեն, այստեղով տենց շատ մարդիկ չեն գնում։ Օր գնելու էի։ Այստեղ սարի մյուս մասն է, մյուս կողմն է։ Այդ արդեն downtown։ Արա շատ են քարն է, այն որ ասում ես նկարվել ես։ Օգնեմ հելնես։ Տես հելնում։ Դու օգնեմ հելնես։ Դավայ օգնի։ Ուզում ես պայուսակը թանի որ Պայուսակը թանենք։ Նայում եմ այնտեղ սիրտս կանգնում է։ Ժողովուրդ չեմ ուզում նայեմ ներքև, քանի որ սարսափելի է տեսարանը։ Համ հաճելի է, համ է մեջս բախ կա մի փոքր։ Հələ դու ուղակի հրաշալի տեսարան է։ Ուրեմն հիմա այստեղ հաց կուտենք, նոր կիշնենք ներքև, առավոտից ոչ մի բան չենք կերել։ Այս կողմի վրա մի հատ շատ սիրուն բան եմ տեսել, ով որ բարձրանում է սարը, գալիս է այստեղ։ Ուրեմն այստեղ քարեր է, մարդիկ գալիս են, այսպես բաներ են սարքում։ Ուրեմն այստեղ նայեք ցույց եմ տալի որտեղից ենք բարձրացել։ Այնտեղից ուղի, այսպես եկել ենք այսպես, այս ճանապարհով։ Այնտեղ ենք նոր, հիմա բարձրանում ենք այստեղ, որպեսզի հատ սնվենք։ Հələ մի հատ ստեղ նայեք թե ինչ գույնի է հացը։ Եկեք մի հատ փորձենք ուտենանք թե մաման ինչով է սարքել, ընդհանրապես տեղյակ չեմ։ Օրո, լավն է։ Շատ։ Ես դա չայ ունեմ, հեսա չայ կլսնեմ կխմենք այս շոկին։ Բայց մի հատ գազով թանելներ ավելի լավ։ Հա, չէ գազով թան։ Ուրեմն այս սենդվիչը կծույ է, վերից է տաք չայ եմ խմում, вообще բերանս վառում է։ Այս շոկին տաք չայ խմում ես ավելի է շոկում, բայց հաճելի է, որտեղ ինչքան շոկ է, այդքան էլ սառը կամի կա։ Եվ ուրեմն եկավ իջնելու պահը, հələ խնդրում եմ ստեղ նայեք։ Մենք sense բարձրացել ենք ու նույն ճանապարհով պետքա իջնենք, ահա որ է լինելու։ Կանի, քեզ մի հատ բան ասեմ։ Իջնելուց այստեղով իջի։ Որքը դեպի թեքա։ Ես իջնելը անկեղծ ասած ավելի հեշտ էի պատկերացնում, բայց իրականում ահա որ դժվար է ու ոտքերի համար ահա որ ցավոտ է։ Ոտքդ առաջ է գալի ու բութդ ահա որ սխմում է։ Ու մեկ էլ ընկնելու հավանականությունը ավելի մեծ է։ Պետք է ամեն մի քայլը տանելուց առաջ մտածես, նոր ոտքդ դնես, քանի որ կարող է քարը շարժվի, ոտքդ սոտ տա ու ընկնես։ Ահա որ դժվար հատված է այս բանին։ Ուղիղ 3 անգամ ահա որ ձևի գլորվելուց եմ գցել։ Եթե GTA խաղացել եք, հաստատ կհիշեք այս սարերը։ Ուղղակի սան մենակ մի բան կա, որ չեն կարող անենք, էդի պարաշուտով թռնելն է։ Եթե շատ ուզենք կարանք անենք, Չխի չեն կարող, տեղեր կա։ Օրինակ այս սարերից կարող է չկարնանք, բայց ավելի հարմար տեղեր շատ կան։ Քեզի մի հատ ուրիշ challenge, ես ու դու ես մենք skydiving-ի։ Եթե սիրում եք sense էքստրեմալ վիդեոներ, անպայման գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունների բաժնում, եթե հավանում եք, տարբեր էքստրեմալ բաներ կգնամ կանեմ, պարաշուտով կթռնեմ, սամոլոտից կթռնեմ, չգիտեմ, ես այդպես բաներ շատ եմ սիրում։ Ուրեմն համարյա հասել ենք նստարաններին, ելեն կողմով չենք իջնի, ես անգամ կողքով իջնենք։ Հələ խնդրում եմ ստեղ նայեք ինչ հետաքրքիր է։ Հենց նոր այն գագաթի վրա ենք, արդեն այստեղ ենք հասել։ Մենք արդեն ահագին իջել ենք, հələ ստեղ նայեք ինչ սիրուն հատվածում ենք այս բային։ Լրիվ ուրիշ ճանապարհով ենք այս անգամ իջնում։ Երկար քայլելուց հետո վերջապես ժողովուրդ հասանք։ Ոայ քու, օր այս քանի է զամոք է։ Հա, բայց լավ լուրջ ես ասում, օր այսքան զամոկը 1 2 3 4 5 6 7 8 9 9 հատ զամոք մի հատ այս տուտա գեյթի համար։ Զարմանալի է։ Բարև ձեզ։ Ազատ եք։ Եկեք գնանք Բանգլադեշ, Ամերիկայից Բանգլադեշ դեպի։
Ու ես սկզբից այս ձմեռային կուրտկով էի, հիմա ահավոր եմ շոքում, դաժե այս սովորական սվիթերով եմ շոքում, որ այսին շոք է։ Մաքսիմում հատի վրա է դրած փեջերը։ Փեջ ալը միացրած, ես ասում եմ, այս ինչ է։ Չգրված օրենքը։ Այսինքն երկիր պետքա լսեք մեքենաների մեջ ժողովուրդ։ Այսինքն երկիր լսել օրինակ վերցրեք, բայց նորը քշելը օրինակ հանկարծ չվերցնեք։ Չեք պատկերացնի հիմա ոնց կմտնեի այս բասեինը։ Այդ են շոքա։ Ուրեմն հենց նոր այս վիդեոն մոնտաժեցի վերջացրեցի ու նկատեցի, որ վիդեոյի վերջին մասը նկարած չի ու որոշեցի վերցնեմ տեսախցիկը ու նկարեմ վիդեոյի վերջը։ Հարգելիներս անպայման սեղմում ենք այս վիդեոյի ներքևում գտնվող կարմիր նշանի վրա եւ դրա կողքին գտնվող զանգակի վրա, որպեսզի բաց թողնեք իմ նոր երգը։ Մեկ անգամ էլ եմ ուզում հիշեցնել, շատ շուտով դուրս է գալու իմ նոր երգը, նվիրված մեր բոլոր հերոս զինվորներին։ Այնպես որ բաժանորդագրվեք, որ ոչ մի դեպքում բաց թողնեք։ Նաեւ բաժանորդագրվեք իմ Instagram-ին, ես այնտեղ ավելի ակտիվ եմ։ Դե ինչ հարգելիներս, այսօրվա վլոգը մոտեցավ իր ավարտին, հուսով եմ հավանեցիք, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով։ Ցտեսություն։ Carona, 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 comedy.